Futbol նայելուց ավելի հաճելի բան կա՞, նայել այն Ներոս ու Շի հետ։ Ռոլեր։ Միգուցե Ֆիլադելֆիա։ Որոշեցի պիցցա։ Կամ բոլորը միասին։ Իսկ օգտագործելով AFL promo code-ը կստանաք նվեր փոքր պիցցա։ Ձա բարձր խոսում։ Ամեն լույսը չէ դիտում։ Մեջի լույսը բարձր է, սա մեջի պլատն է։ Օփի հետ նայեք, եթե հարմար է։ Հա, բա ինձ էլ շուխուր գցե տերը գալու է։ Գարա, գեկե։ Ում ու տոլոյի մոտ է, թո գնամ եկալ է։ Իրեք։ Ինչը։ Ինչն է ամոթ։ Հա բեկա շպրտի աղբեր եթե բանա։ Այ սպրտի։ Աղբուր։ Յամանյան ծրդերն են, էլի, հա։ Յամանյան ծրդերը։ Տոր։ Սարեին գրուպում։ Սա։ Արդեն ինքն է կարա գրի ուղանքները։ Ռուբա, իջի, ռուբա։ Տոլ ջան, աղբերներին ասես էլի դու զգան ոնց որ խաղացող։
Արա ուրիշ վա։ Մար չգիտի ինչ անի։ Լռել թե չլռել։ Здесь я так скажу, братан, он мне скажет, ничего, что ты не спотыкаешься. Надо стоять, не работать. А ты подкинешь нас? Ну, меня. Серега. Посрежь рук. Пойдем. А это... Иди. Все, пас. Ой, я там сюда. լսար բայց ինչ ասես տոլո լավ էլի ռոմ արա Չէ, չէ, WhatsApp-ով նույնն է։ Կարո՞ղ եք արել։ Շնորհակալություն։ Ռոմ ջան, բայց աղբորը կասես գնանդե։ Armen Golle! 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 Armen Golle!
جانور سپید کے جھولے آتر سانو Es kann er. Toller mit Launen. Imod? Hallo. Ah ja.
да слушаш. Нормално, нормално. Главне, главне. Вау! Браво! Руба, руба! Шави се вече лагаци ша. Там към къде? WhatsApp, Viber. Просто пъти джоги, ме ли пучу рах перес, към пъти джоги, към пъти пучу рах перес, да я съм те бидра му фауна. Мяк пъче ще ме маля, към кип кези казанге му. Просто кши, WhatsApp ти бере. Ха, ми. Вага чулсан скисте хахка. Вага чулсан скисте хахка. Син вага чулсан скисте хахка. Вагас не карас. Ха. Роб, роб. Ла велек джогин киса. Пърцанен. Пърцанен ки джогин. Рудо дукци. Ашо паси. Сипа. Ele que joga em Tajvar, Tajvar Banchka. Do que dizer se vou começar a ver? Ah, pinchete se vou começar a ver. Que tipo de sara? Vou começar a ver. Olha, vamos fazer assim, né? Manuka gol, Gernon pass. Gernon pass to bitch. Ha ha, it is. Come on.
Samol. So, Heiki. Rebo. Adias, ich hab was. Launer. Zuna Zaven. Hasta zaven. Մենք online տենում ենք, ձեր մոտ հնա չի ասել, ձեր մոտ ստել live-ա։ Shoot one it live. Tetrem brat. Tetrem napet kengernet. Schau! Was ist das? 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 Was
ասում եմ 1-ը ասի։ Հայկոս նայ 1-ը։ Ժորտ Իլյան։ Էպ։ Սարե։ Հայկո։ Հա։ Հայկ ոնց որ։ Հա Հայկ։ Յուվենտուսից Հայկո։ 10 համարը պիտի լինի։ Jacob! Jacob! Keep the ball! Hey, no, I'm not afraid. Arman! Armin! Ձունա չեմ տենում։ Ենա Ջեյկոբը վրաս նստած է։ Գույներն էլ չես տարբերում, լավ։ Ինչի՞։ Հանդո ջան, լավ տենալը լավ չես տենում, գույներն էլ չես տարբերում։ Վրատարին Անդո ջան, վրատարի անունը ո՞նց է անգեր։ Արո վրատարի անունը վր Ախպերը սահունը ո՞նց է անգեր։ Ղազարյան Արամ։ Ղազարյան Արամ։
վրա։ Չի է, լեսա։ Չէ, ախպերս, այն օր էլա։ Այն օր էլա։ Գարո, գարո։ Նույնա, նույնա։ Սարե, իսլանդերեն գիտես։ Հանդո, իսլանդերեն գիտես, իսլանդերեն, դու։ Ինքը գիտի։ Բայց այն չի մարու բո։ Չի մարու։ Սարե ջան, վերջի ժամին ովքեր են խաղում։ Մանչեսթերն էր մեկը։ Արմի ֆուդը։ Արո, ինչքան անց է։ Մալադեց։ Եկի Խետաֆե։ The Union Sport-ի է դա։ The Union Berlin-ի։ Գրաշի։ Գրացա, պրոֆիկո, հանդարտ։ Մենք ես գնա քնի։ Միցի։ Հա։ Գնա նախ հետը, հանդարտ։ Hala
Hına ima. Hına pati dalni. Hey, hey, hey. Lava, lava. Արո հե լավ։ Ուր ես եկում։ Հե։ Ո՞նց եք գնա։ Հե։ Մի արա։ Հե։ Ես ցտեմ։ Ո՞նարո։ Խափի։ Հիք։ Կա։ Այո, կարա այդ կայ։ Արո արա քը։ Մաշա դու։ Դու ինքը։ Давай, давай, карты. Давай, Али, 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 Али. Аро. Асе. Аро джан, асе, ты вообще что ты сарел? Абе, абе, Рубо джан, дасис дре хагум акяк. Руб, има и врема на мунат путика. Врема ашкелем акяк, я чуйте, ну дзана. Ասենք ասում են ինքը դնում է։ Ես ասի նոր դրեց կյանք։ Լավ է, քեզից առաջ իրանք ասի։ Մերնում սա։ Լավ, լավ, լավ։ Ինքն նաև օլար է։ Ահա, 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 Jacob! Մի գնդակ
տասի կարգի ինգերես Տոլո, տոլ։ Մի հատ աղբերներին ասա գոլերի մոտից ես կոմ գան, էլի։ Ես հա ես նկարում եմ հիմա։ Ես հա 9 րոպեից հա 9 րոպեից բրցում եմ միջև է, ստե կլներ չէ։ Հա դե պարկինգ էլի ես հա 9 րոպեից բրցում եմ։ Շատ պահակ մի չդրած, միջով դու հետի վեկալ ես տեղավորը սավտը տսել ես ապիշնը։ Հա, վսո, վսո, հա, արդեն յոտ։ Ինչպես ակես մին։ Հմ
Կամերայի վրա չկի նստած է չի։ Հա դե մաքսում է սկի ձուն էլ չի գալի հիմա։ Առած պասի։ Ինքը մտավ գնդակի տեղը։ Լավ է, հոլքա։ Հենա, հենա, դուստ։ Հետա, հետա, տվեց։ Մոտիկ սե կուզեք։ Ալիկ չատի էտ, ալիկ։ Դու ավելի մոտիկ ես, ասա։ Yes, 2-1 minutes. Ola! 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 Ola!
Անգեր, չգիտեմ, ավել ծրացն է այդում, եղունգի գծով է եկավաղթը չեմ այդում էլ։ Այդ։